Սիրելի հայրենակիցներ, բարև ձեզ։ Վերջերս մի տեսանյութ դիտեցի, որում մեր ձևով շարժման առաջնորդ Նարեկ Կարապետյանը ներկայացնում էր իր տեսլականը Սյունիքի և Գորիս քաղաքի ապագայի մասին։ Եվ ըստ այդմ Նարեկը Գորիս քաղաքի ապագան տեսնում էր որպես հայկական ռազմական մտքի կենտրոն, որպես ռազմական ակադեմիաների ինչ-որ կենտրոն, որպես դրոնների, չգիտեմ ինչի կենտրոն, և ուղղակի պետք է ասեմ, որ փայլուն միտք է սահմանամերձ գոտին ռազմական կենտրոն դարձնելը, ուսումնական կենտրոն դարձնելը, անպայման կմտածենք այս մասին, մինչև այժմ որևէ մեկի մտքով չէր անցել Գորիսը ռազմական ուսումնական կենտրոն դարձնելը, բայց Նարեկի տեսանյութերում հետո բացակայեցին որոշ դրվագներ և թողնվեց միայն այն դրվագը, որ Գորիսը պետք է դառնա հայկական ռազմական մտքի կենտրոն։ Հիմա, եթե լուրջ, պետք է ասեմ, որ Նարեկը իր այդ պատկերացումներում որոշ չափով անկեղծացել է, և ես կարծում եմ, որ այո, նրանք երազանք ունեն Գորիսը դարձնել ռազմական կենտրոն, բայց ամենավատը դա չէ, ամենավատը նա է, որ երկրի ռազմական կենտրոնը, հարցը կայանում է հենց այստեղ, և վստահ եմ, որ դա հայկական զինված ուժերի ռազմական կենտրոնը չի լինելու, այլ լինելու է այն երկրի ռազմական կենտրոնը, որին հենց ծառայում են այդ շարժումը և նրա առաջնորդները, այն երկրի ռազմական կենտրոնը, որտեղ գտնվում են Նարեկ Կարապետյանի և նրա ընտանիքի ֆինանսական միջոցները, միլիարդավոր դոլարները, և այդ միլիարդավոր դոլարները որպես գրավ ստիպում են այդ մարդկանց, որպեսզի լինեն պատանդ և իրականացնեն այն ծրագրերը, որոնք մշակվում են այդ երկրի համապատասխան հատուկ ծառայությունների գրասենյակներում, և իհարկե նրանց հեռավոր երազանքն է Գորիսը դարձնել զորամաս, Գորիսը դարձնել ֆորտպոստ և չգիտեմ ինչ-որ մի երկրի ռազմական բազա, ինչը և ժամանակ առ ժամանակ ցանկացել են անել և դրա դրսևորումները եղել են և տեսել ենք։ Հիմա պետք է ասեմ, որ ռազմական կենտրոն դարձնելու մեր ձևով շարժման այդ երազանքը կմնա հավերժ անկատար հասկանալի պատճառներով, և պետք է ասեմ, որ Գորիսում երբևէ թույլ չենք տալու, որ այլ երկրի զինվորականները քայլեն իրենց ցեխոտ կոշիկներով, Գորիսը այսօր տուրիստական արդեն զարգացած քաղաք է և շատ արագ տեմպերով զարգանում է, Գորիսի տնտեսությունը արագ վերելք է ապրում, Գորիսում վերջին մի քանի տարիների ընթացքում իրականացվել է մոտ 40 միլիարդ դրամի ներդրում, Գորիսի տարածաշրջանի մասին է, կառուցվել են ճանապարհներ, ենթակառուցվածքներ և այդ ամենը բերել է նրան, որ Գորիսը այսօր արդեն տնտեսական վերելք է ապրում։ Սրա վառ ապացույցը կայանում է նրանում նաև, որ հայկական կապիտալը հոսում է դեպի Գորիս և մենք ականատես եղանք, որ Գորիս քաղաքում գնվեցին երկու մեծ խանութներ և մի քանի միլիոն դոլարի ներդրում իրականացվեց Գորիս քաղաքում, և ինչպես ես նկատում եմ, այդ տենդենսը դեռ շարունակվում է, հայկական բիզնեսի համար բավականին հետաքրքիր է Գորիս քաղաքը և ներդրումները օրեցօր աճում են և աճելու են, և պետք է ասեմ, որ Գորիսին շատ ավելի վառ ապագա է սպասվում, երբ որ ապաշրջափակվեն ճանապարհները, ապա տնտեսական զարգացումը քաղաքում շատ ավելի սրընթաց կիրականացվի, դրանում որևէ կասկած չունեմ, այնպես որ սիրելի հայրենակիցներ, թույլ մի տվեք, որպեսզի մարդիկ փորձեն իրենց ռուբլիների տակ թաղել մեր երկրի, մեր քաղաքի և մեր երեխաների ապագան։ Շնորհակալություն այսքանը։